Ընտրություններին ում եք աջակցելու։ Ես աջակցելու եմ Նիկոլ Փաշինյանին։ Վերջ։ Այլ ուժեր չեք դիտարկում։ Էլ ուրիշների հետ գործ չունեմ։ Իսկ դուք ում եք աջակցելու։ Ես մտածում եմ, հələ հայտնի չի։ Առաջատար ուժերը Նիկոլ Փաշինյանն է, Սամվել Կարապետյանն է, Ռոբերտ Քոչարյանն է, Գագիկ Ծառուկյանն է, Արման Թաթոյանն է։ Ոչ մեկին էլ համաձայն չեմ։ Նոր ուժեր եք Հա, նոր, թազա մարդ թող լինի։ Ում եք տեսնում՝ Գուրգեն Սիմոնյան, Սուրեն Պետրոսյան, Նինա Կարապետյանց։ Չէ, չէ։ Ոչ մեկին ուզում, բայց գնալու եք ընտրության։ Անպայման։ Ոչ չենք եթե։ Անպայման, գաղտնիք է, չեմ ասում։ Իսկ գործող իշխանությանը ինչու չեք աջակցելու, ինչով է հիասթափեցրել։ Ես կոմունիստների ժամանակվա մարդ եմ, գլուխ եմ անում դրանք ինչ են անում, ինչ են սարքան, ինչ են թողել։ Ես պարտական կոմունիստ եմ։ Վիճակի է, չկա։ Փաշինյանին ուրիշ ում է։ Անտե մարդ չեմ տենում։ Հա, բանը Շիրինյանն էլ է, Արամ Սարգսյանն էլ է, բայց Փաշինյանին ընդամենը, ուրիշ ոչ մեկի։ Դուք ում եք աջակցելու։ Ես էլ, մեռնեմ ես ընդ անունին։ 500 մա, 5000 դրա, 5 5 5 ռուբլի էր էլի թոշակյանցա։ Փաշինյանն արեց 50,000։ Ով ինձ օգնել է, ես էլ իրան եմ օգնել։ Մնացածն ով էր, Արամ Սարգսյանն ուր էր, ուր էր, ուր, ուր էր, ուր էր Արամ Սարգսյանը, որ հիմա եկի, ուզում է Հայաստանի թագավորը։ Չէ, ով գյուղացուն պահեց, էն էլ Չէ, երկրի համար ինքն ա լավ բան անում, ով Հայաստանի համար մենակ Փաշինյանը ամբողջ աշխարհին հավաքեց։ Ով էր տեսել 60 երկրի պետություններից հավաքման Հայաստան։ Հայաստանը տես բան տեսել էր իր կյանքում։ Երբեք։ Որտեւ մեր երկրի ղեկավար չի լե չենք տեսել։ Ղարաբաղցի շներին բերին դրեցին, սենց լավ երկրի վիճակը։ Եվ անամոթ, հա, եւ անամոթաբար էլ, ցույցի ժամանակ անամոթաբար էլ իրանց բան թեկնածությունը դրել են։ Ինչի համար եք դրել։ Մենք ենք հիմար, թե դուք եք հիմար, թե հիմարի տեղ եք դնում։ Թողարները քաշեն էտան։ 1000, 10,000 դրամ, 20,000 տալը անձի։ Խնդիրը փողը չի։ Հելի արի հետևից չի կարելի։ Մարդը իր խելքով իրար գա։ Փաշինյանի նման խելացի թագավոր չկա։